Թանգարանների միջազգային օրվան ընդառաջ Արթիկի Տիգրան Մանսուրյանի անվան մշակույթի կենտրոնում բացվեց Արթիկ համայնքի նկարիչների հեղինակային ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Ցուցահանդեսում ներկայացված են Հայաստանի ժողովրդական նկարիչ Հրանտ Թադևոսյանի, վաստակաշատ նկարիչներ Երվանդ Պիչախչյանի, Մեխակ Էլբակյանի, Սամվել Մարտիրոսյանի, Դավիթ Դավթյանի, Եսայի Մերոյանի հեղինակային ստեղծագործությունները։ Ցուցահանդեսի բացմանը ներկա են եղել Արթիկ համայնքի ղեկավար Անան Ոսկանյանը, Արթիկի թեմի առաջնորդ գերաշնորհ Նարեկ եպիսկոպոս Ավագյանը, համայնքապետարանի աշխատակազմի պատասխանատուները, արվեստագետներ, համայնքի բնակիչներ։ Բացելով ցուցահանդեսը, Արթիկ համայնքի ղեկավարը կարևորել է արվեստի դերը համայնքի մշակութային կյանքի կայացման գործում և նշել, որ ցուցահանդեսը վարպետների ստեղծագործական ուղու հաշվետվությունն է։ Այսօրվա հանրապետությունում և հանրապետությունից դուրս ճանաչում ունեցող վաստակաշատ նկարիչները Արթիկ համայնքի բնակիչներ են։ Ողջունենք բերեք մեր նկարիչներին։ Շնորհակալ ենք, որ պատիվ ունենք այսօր հյուրընկալելու այսքան արվեստագետի, որոնք նաև ներկայացնում են Արթիկ համայնքը, իրենց ծննդավայրը, հպարտ ենք նրանցով ու մեզ բոլորիս ցանկանում եմ լավ օր։ Ցուցահանդեսն ամբողջացրել է Արթիկ համայնքի նկարիչների ստեղծագործական կյանքի անցած ճանապարհը, արտացոլել նրանց գունային ընկալումները, որոնք ավելի քան համարձակ են և անկեղծ։ Մեր վեց հեղինակները արարում են առ այսօր և դեռ արարելու են մեր հայոց աշխարհը, բնությունը։ Այսօր այնքան ուրախ եմ, որ այս գեղեցիկ, այս մեր համայնքի նկարիչներով անձամբ ես Արթիկում ցուցադրվում եմ։ Շնորհակալություն եմ հայտնում համայնքի ղեկավարությանը, Ոսկանյան ջան, քեզ, Սրբազանին ու ամենաշատը երևի ես եմ ուրախ, որ ստեղ ցուցահանդես եմ բացում։ Ցուցադրված աշխատանքների թեմաները բազմազան են՝ սրբավայրեր, կենցաղ, հայրենի եզերք, հավատք։ Հյուրերը դիտելով աշխատանքները համոզվում են, որ վարպետների ոգեշնչման աղբյուրը հայրենի բնաշխարհն է իր մարդկանցով։ Շատ կարևոր օր է, շատ կարևոր ցուցահանդես է այսօր մեզ համար, մեր կոլեգաների, մեր ստեղծագործող ընկերների համար, քանի որ ծննդավայրում ենք ցուցադրվում միասին մեր տարածաշրջանի վարպետներով։ Արթիկի հանրության ներկայացնում ենք մեր ստեղծագործական միտքը, աշխատանքներ կա այնտեղ, որ Արթիկին է նվիրված, հատուկ ներկայացրել եմ այսօրվա համար այդ ցուցահանդեսը։ Արթիկ համայնքի նկարիչների հեղինակային ստեղծագործությունների ցուցահանդեսը ևս մեկ անգամ վկայում է, որ մարդը և բնությունը փոխադարձաբար կապված են իրար հետ և որ ավանդույթները մեր ազգի գոյության առանցքն են։ Նշենք, որ ցուցահանդեսը բաց կլինի 10 օր։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։